Բարի երեկո Արցախի հանրային հեռուստատեսության եթերում աշխատանքն է սկսում օրգանատվական ծրագիրը։ Մայիսի 26-ի լույս 27-ի գիշերը Ղարաբաղ-Ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում իրադրությունը մնացել է հանգիստ։ Հակառակորդը կրակի դադարեցման պայմանավորվածությունը հիմնականում խախտել է տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից, որոշողություններում օգտագործելով նաև դիպուկահրացաններ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը պահպանել են կրակի դադարեցման պայմանավորվածությունը և շարունակել վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Հայ-ադրբեջանական պետական սահմանագոտում եւս օպերատիվ իրավիճակը շարունակել է մնալ հանգիստ։ Հյուսիսարևելյան հատվածում արձանագրվել են միայն ադրբեջանական կողմից տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից արձակված հատուկետ կրակոցներ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերն ամենօրյա ռեժիմով վստահորեն իրականացնում են առաջադրված խնդիրները։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը այսօր Երևան քաղաքում մասնակցել է Հայաստան համահայկական հիմնադրամի հոգեբարձուների խորհրդի նիստին, ինչպես հայտնել է նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից։ Նախագահ Սահակյանն Արցախի ժողովրդի եւ Իրանունից խորին երախտագիտությունը հայտնել ողջ հայ ժողովրդին, Մայր Հայաստանին եւ Սփյուռքին Հայաստանի Հանրապետության նախագահի գլխավորությամբ Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմի ծանր օրերին Արցախի Հանրապետությանը սատար կանգնելու համար։ Բակո Սահակյանն ընդգծել է, որ Հայաստանն ունի յուրահատուկ մի ունակություն համախմբել ճակատագրական պահերին և լուծում տալ համազգային կարևորագույն խնդիրներին։ Նախագահն առաջարկել է հեռուստամարաթոն 2016-ի ծրագրում ներառել Արցախի ապրիլյան պատերազմի ստուժած բնակավայրերի վերականգնումը։ Առաջարկն ընդունվել է և ընդգրկվել 2016 թվականի հեռուստամարաթոնի ծրագրի մեջ։ Արցախի կրթօջախներում այսօր հնչել է վերջին զանգը։ Ուսումնական տարվա ավարտը եզրափակող տոնական արարողությունն այս տարի ևս հարուստ էր տոնական գույներով, սակայն ապրիլյան պատերազմի միջոցառումների բեմագրերում սրբագրումներ էր կատարել և հուզմունքի և ոգևորության չափն էր մեծ։ Այսօր դպրոցին հրաժեշտ է տվել 1375 ավագ դպրոցի աշակերտ։ Տոնական միջոցառումներին մասնակցել են վարչապետ Արայիկ Հարությունյանը, գլխավոր դատախազ Արթուր Մոսյանը, կրթության, գիտության և սպորտի նախարար Սլավա Ասրյանը, պաշտպանության նախարարի տեղակալ գեներալ-մայոր Սամվել Կարապետյանը։ Ստեփանակերտի համար 11 ավագ դպրոցն այս տարի թողարկել է 210 շրջանավարտ։ Կազմակերպիչները ներդրել են բոլոր ջանքերը հրաժեշտի միջոցառումը անմոռանալի դարձնելու համար։ Դեպի նոր կյանք ուղևորող երիտասարդների մեջ երկակի զգացողություններ են իրար հակասող։ Տխրության և ուրախության մեջ, սակայն, պատասխանատվության մեծ զգացողություն կա։ Պետք է հայրենիքի արժանի զավակը լինել։ Շրջանավարտներին շնորհավորական խոսքն է հղել վարչապետ Արայիկ Հարությունյանը։ Բոլորին հաջողություններ եմ մաղթում։ Ոչ միայն քնություններին, ինչպես մենք ենք ասում, այլ նաև այն մեր երիտասարդներին, ովքեր մասնագիտություն են ընտրելու, և ցանկանում են որ ապագայում բավարարված լինեք ձեր այսօրվա որոշումներով։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կրթության, գիտության և սպորտի նախարար Սլավա Ասրյանը ողջունել է վերջին տարիներին ուսման նկատմամբ աշակերտների լուրջ մոտեցումներն ու նպատակասլաց աշխատանքը։ Արդյունքը առարկայական օլիմպիադաներում ինտելեկտուալ խաղերի սպորտի բնագավառում ունեցած բազմաթիվ հաջողություններն են։ Ձերի ուսուցիչներ, ես խոսքս ուղղում եմ ձեզ, որովհետև այս ամենը ձեր կրթնաճարն ու նվիրական աշխատանքի արդյունքն է։ Եվ անկասկած, յուրաքանչյուր մի դպրոցական, հատկապես դպրոցն ավարտելուց հետո ես զգում, որ ինչքան է իրենց նկատմամբ փոխադարձ եղել ուսուցիչը։ Միջոցառմանը շրջանավարտները հանդես են եկել շնորհակալական ջերմ խոսքերով, հայրենասիրական երգերով ու ազգագրական պարերով։ Տոնական և հուզառատեր օրը նաև մայրաքաղաքի Սախարովի անվան համար 8 ավագ դպրոցում 99 շրջանավարտներ բեմում են իրախտիքի և հրաժեշտի խոսքերը ասելու իրենց ուսուցիչներին։ 12-րդ դասարանի ավարտականները ջանքո եռանդ չեն խնայել իրենց և ներկաների օրը տպավորիչ բովանդակալից դարձնելու համար, այն համեմելով երկու պարով։ Ապրիլյան պատերազմը իհարկե իր ուղումներն ամտցրել է ծրագրի մեջ։ Մենք ավելի շատ վերջի զանգի առողության մեջ ավելի շատ արդեն ուշադրություն ենք դարձրել աշակերտների ռազմահայրենասիրական դաստիարակությանը։ Բոլորը հուզմունքը չթաքցնելով շնորհավորում են շրջանավարտներին, իրսաներին բարի երդ մաղթելով դասղեկ Աիդա Սարգսյանը հորդորում է պատվով ասնել կյանքի բարձ ճանապարհները և երկրի համար պիտանի մարդ դառնալ։ Մեր դասարանի երեխաներ էլի շատ հաջողություններ են արձանագրել այս 3 տարիների ընթացքում։ Ունենք թե խելացի առաջադիմություն ցուցաբերող երեխաներ, թե սպորտի և թե պարի ասպարեզում։ Ցանկանում են, որ միշտ իրենց ապագան բարի լինի, իրենց ապագան տեսանելի լինի, որպեսզի մեր երեխաները կարողանան հասնել իրենց նպատակներին, ապրեն ու շնացնեն մեր երկիրը։
Ուշ նպատակասլացություն եւ գիտակից երիտասարդության շեմի խելացիու հավասարակշռված որոշումների կայացում բարեմաղթանքներն ուղղված են կյանքի նոր փուլ մտնող այս շրջանավարտներին։ Այսօր շատ հուզված եմ, տրամադրությունս բարձր է իհարկե եւ ուրախ եմ, որ այս մեր հզոր բանակի ուշի շնորհիվ կայացավ նման ծրագիրը։ Դե հասկանալի է, այսպիսի պայմաններում շրջանավարտել շատ դժվար է։ Ինչպես ծնողների համար, այնպես էլ երեխաների համար։ Բայց մեր այս մարդասերնդին եւ այս լավ սերնդին ցանկանում եմ հաջողություններ, մեծ հաջողություններ, որ ոչ մի ռումբ չպակի, ոչ մի ռումբ ախաղության աղավնի թևածին մեր երեխաների ճամփաներին։ Տնորինություն նորվա հերոսներին հորդորում է, որ երբեք չկորցնեն կապը միմյանց եւ հարազատ կրթօջախի հետ։ Նորանոր նվաճումներ, հաջողություններ, վերելքի բազում ուղիներ, իսկ ամենագլխավորը, որպեսզի յուրաքանչյուրն անկախ ընտրած մասնագիտությունից դառնա հայրենիքին արժանի ու նվիրյալ քաղաքացի։ Տրամադրությունները շատ լավ են, շնորհավորում են բոլորին, բոլոր շրջանավարտներին եւ ցանկանում եմ հաջողություն։ Մեծ հյուսեր ունենք ապագայի հետ կապված։ Հուսով ենք, որ կընդունվենք բոլորս։ Բոլորին մաղթում եմ, որ լավ հասնեն քնությունները եւ ապագայում հասնեն մեծ հաջողությունների։ Օրը շատ ուրախ է, բոլոր շնորհավորում եմ բոլոր շրջանավարտների տոնը, ցանկանում եմ բոլորին քնություններում հաջողություն։ Նպատակներս մեծ են հայրենիքիս նկատմամբ, դպրոցն ավարտելուն պես հայրենիքիս ծառայելու, պարտքս մատուցելու։ Հասնել ամենալավին, լավ մարդ դառնալու, բոլորին վերջին ձանգը շնորհավորում եմ։ Շնորհավորում եմ բոլոր քաղաքին եւ մեր հայ զինվորներին, խաղաղություն եմ մաղթում Ղարաբաղի։ Դասղեկ Նարինե Պողոսյանի համար շրջանավարտների երկրորդ թողարկումն է, մանկավարժի համար կրկնակի տոն է, այսօր նաև իր դուստրն է ոտ դնում կյանքի նոր շեմին, իսկ այս աշակերտների հետ վերջին 3 տարում այնքան է մտերմացել, որ դժվարանում է պատկերացնել իր հետագա գործունեությունն առանց նրանց։ Առազատ են այդ բոլոր երեխաները ինձ համար, մտերմանում ես, ընկերանում ես որպես ընկերես իրենց համար, որպես ծնող։ Շատ դժվար է լինում այդ վերջի պահը, վերջին օրը շատ հուզիչ է լինում։ Նրանց հիշելով, որ հաջորդ մյուս տարի սեպտեմբերի 1-ին չենք հանդիպելու, նորից հայացքները իրար չեք տեսնելու։ Հուզիչ է եւ մի փոքր էլ իհարկե ուրախալի է, որովհետեւ տոն է, ցնցում ենք ուրախություն եւ երեխաներին ուղարկում ենք դեպի նոր կյանք ոգևորվածությամբ։ Շրջանավարտները գիտակցում են, այսուհետ մտնում են կյանքի նոր փուլ։ Իհարկե ուրախ են, որ հրաժեշտ են տալիս դպրոցական կյանքին, արդյոմ հետաքրքիր իրադարձություններով ու փորձություններով լի նոր շրջան է, բայց միևնույն ժամանակ տխուր են, որ հրաժեշտ են տալիս տարիների ընթացքում արդեն հարազատ ու սիրելի դարձած դպրոցին ու ուսուցիչներին։ Բոլորս բարձր տրամադրությամբ ենք սպասել ենք այս օրին, բայց չենք իմացել, որ այսպես է լինելու։ Բոլորի երեսին արդյունքներ են երևում, դե ինչ ասեմ, վերջին զանգն է։ Բոլորին շնորհավորում եմ, բոլորին հաջողություն, ինչ որ ցանկան մեկ թող իրականանա։ Մեր առաջ բացվում է նոր դռներ, նոր կյանք, նոր հույզերով, նոր ուրախությամբ։ Մենք ամենքս ունենք նպատակներ եւ ես ցանկանում եմ, որ բոլորի նպատակներն ու երազանքները իրականանան։ Տոնական վարսը վերջին դասի ավարտն ազդարարող Զանգի Ղողանջ Սախարովի անվան կրթօջախի 5 դասարանների 99 շրջանավարտներն ասնում են նոր հորիզոնների նվաճման։ Գենադե Երեմյան, Մերուժա Մարտիրոսյան, Արտավազ Գրիգորյան, օր։ Վերջին Զանգի արարողությունները նաև հիմնական դպրոցներում ստացվել այնպես, որ դպրոցին հրաժեշտ են տալիս ոչ միայն 12-րդ, այլև 9-րդ դասարանի աշակերտները։ Նոր ուսումնականում միջնակարգ, ավագ դպրոցներում միջին մասնագիտական հաստատություններում իրենց ուսումը շարունակելու է 2038 աշակերտ։ Ստեփանակերտի համար 1 դպրոցում եւս այսօր տոնական տրամադրություն էր։ 9-րդ դասարանի աշակերտներն իրենց բարձր տրամադրությամբ ու միաժամանակ ուսումնառատ ապրումներով հրաժեշտ են տվել իրենց առաջին կրթօջախին ու ուսուցիչներին։ Ավագ դպրոցի շրջանավարտներից բացի հիմնական դպրոցի շրջանավարտներին շնորհավորել է վարչապետ Արայիկ Հարությունյանը։ Կառավարության ղեկավարը դպրոցում էր նաև ծնողի կարգավիճակով շրջանավարտի վկայականների հանձնման հանդիսավոր միջոցառումից առաջ Արայիկ Հարությունյանը մաղթել է, որ ուսման հանդեպ սերը մշտապես ուղեկից լինի։ Իրականում ես այստեղ ոչ թե որպես վարչապետ, այլ որպես ծնող ուզում եմ մեր բալիկներին բոլորին շնորհավորել։ Երկրորդ փուլն է կանցել մեր կրթական համակարգում, շուտով բոլորը տեղափոխվելու է արդեն այլ դպրոց, ավագ դպրոց,
ձեր կյանքի առաջին ընտրություններ դուք կատարում, որտեղ այդտեղ արդեն դուք պետք է ընտրեք ուղությունը, դեռ ոչ մասնակցությունը, այլ ուղությունը։ Եվ հավատացած եմ, որ այդ որոշումը ձեզ համար վճռական է լինելու ձեր կյանքում։ Եվ ուզում եմ բոլորիդ հաջողություններ մաղթել։ Եվ ուզում եմ, որ լավ սովորեք, որ կարողանաք պիտանի լինել մեր հայրենիքին։ Եթե այսօր հպարտանում եք, որ մեր զինվորները կարողացել են պաշտպանել մեր հայրենիքը, սա մեր գերագույն խնդիրն է, վաղը այդ պաշտպանությունը հնարավոր է լինելու միայն, եթե դուք լավ սովորեք։ Որտեղ արդեն անցել է այն դարաշրջանը, որ զենքով կամ ուժով են պայքարում։ Այսօր վերջին զանգը հնչել է նաև Մարտակերտի շրջանի դպրոցներում, բոլորում, բացի ապրիլյան ագրեսիայի արդյունքում տեղահանված Թալիշի և Մատաղիսի դպրոցներից։ Այս երկու գյուղերի երեխաները այժմ սովորում են այլ բնակավայրերի դպրոցներում։ Մեր ռեպորտաժը Մարտակերտի Վլադիմիր Բալայանի անվան միջնակարգ դպրոցից է։ Ընդամենը մեկ ամիս առաջ Մարտակերտում ոչ ոք այսօրվա հրաշքին չէր հավատում։ Հրաշքը վերջին զանգի արարողությունն է, հրաշքը շփման գծում կանգնած զինվորների հերոսությունն է, որ հնարավորություն տվեց երեխաներին վերադառնալ։ Ահա թե ինչու այսօր շրջանավարտներին հավասար նաև ողջունում էին արարողությանը հրավիրված զինծառայողներին։ Մարտակերտի Վլադիմիր Բալայանի անվան առաջին դպրոցի տնօրեն Լիդիա Պետրոսյանի խոսքով վերադարձել են համարյա բոլոր շրջանավարտները, բացակայն ընդամենը 5-ը։ Վերջին զանգի արարողությունն այստեղ հնարավոր եղավ մեր սահմաններին իրենց կյանքի ու առողջության գնով մեր երկրի անկախությունն ու ազատությունը պաշտպանող հայկ հաջորդիների շնորհիվ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել դպրոցին, ուսուցչական կոլեկտիվին, բոլոր այն մարդկանց, ովքեր այս կամ այն կերպ աջակցել են այս սերնդին, շրջանավարտներին, մեր շրջանավարտներին, որպեսզի նրանք հետ վերադառնան, կարողանան գան։ Մաղթում եմ մեր զինվորներին անփորձանք խաղաղ ծառայություն խրամանտներում և նրանց արյունով ներկվացողը, ես համոզված եմ, որ մենք ամուր կկարչենք, կպահենք և մեր շրջանավարտները արժանին կլինեն նրանց։ Շնորհակալական խոսքեր այսօր Մարտակերտում փոխադարձ էին։ Վերջին զանգի արարողությանը ներկա զինվորականներն էլ, ովքեր մի քանի կիլոմետր այն կողմ սահման են հսկում, շնորհակալ են ծնողներին, որ վերադարձրել են երեխաներին, ուսուցիչներին, որ խաղաղ կյանքին վերադառնալու խորհրդանիշ արարողություն են կազմակերպել։ Սա ևս մեկ անգամ փաստում է, որ մեր ժողովուրդը հավատում է իր զինվորին, իր սպային։ Զորամասի հրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքի գծով տեղակալ Ալիք Սարգսյանի ուղերձը այսօր վաղ հրամայականին համահունչ է։ Տղաները համալրելու են պաշտպանության բանակի տարբեր զորամասեր, ձեռք են բերելու հայ տղամարդուն անհրաժեշտ երկրորդ հայերենի պաշտպանի մասնագիտությունը, աղջիկներն էլ առաջնորդվելու են, համոզված եմ, նժդեհի այն պատվիրանով, որ ապագա զինվորը մեծանում է հայ մոր ափի մեջ։ Տղաներն այդ ուղերձին վերաբերվում են տղամարդավարի, ով է զինվորը, ինչ է հայրենիքը, պարտքը, գիտեն ոչ թե գրքերից, այլ իրենց կյանքին վաղաժամ հասունություն տված պատերազմական օրերից։ Դպրոց ավարտելուց հետո մենք գնալու ենք բանակ, ծառայելու ենք տղամարդավարի և մեր պարտքը տալու ենք հայրենիքին։ Հայրենիքիս նման կլինեմ իմ հայրենիքիս պաշտպան։ Իսկ այսօր իրենք հաղթահարեցին իրենց կյանքի ամենադժվար փորձություններից մեկը։ Կարողացան ի հերճուկս ամեն ինչի գալ ու վերջին զանգի ողաժները լսել հարազատ դպրոցում։ Թեկուզ այս դժվար իրավիճակում կարողացանք այսպիսի միջոցառում կազմակերպել, կարծում եմ մեզ հաջողվեց այն և մենք կարդարացնենք բոլորի հույսերը և կհասնենք մեր բոլոր նպատակներին։ Միշտ կհիշենք մեր դպրոցը, մեր ուսուցիչներին և տնօրինությանը, ինչպես նաև շնորհավորում եմ մնացած շրջանավարտներին ավարտման կապակցությամբ։ Մնացած ամեն ինչով գուցե թե Մարտակերտի առաջին դպրոցում տեղի ունեցած վերջին զանգի արարողությունը որևէ բանով չէր տարբերվում մյուս դպրոցների արարողություններից։ Այստեղ էլ շատ էին ժպիտները, փուչիկներն ու ծաղիկները, մաղթանքները, ապագա առաջինցիներին փոխանցվեց գիտության խորհրդանշական բանալին։ Երբեք ու երբեք չլքեք Արցախը, չէ՞ որ մեր հայրենիքը դա միակն է, միակ կանչող փարոսը ամբողջ աշխարհում սփռված հայերի համար։ Մաղթում եմ նրանց առաջին հերթին խաղաղություն, նորանոր հաջողություններ այս նոր կյանքում։ Եղեք երջանիկ, սիրեք և սիրվեք, սիրելի շրջանավարտներ։ Լուսին Ավանեսյան, Բենիկ Ղարախանյան, Օր։ Այսքանն այժմի համար, կհանդիպենք Օր ծրագրի հիմնական թողարկմանը ժամը 20-ին։
Եղանակի տեսության հովանավորն է SBS ընկերությունը։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամատություն, ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին վայրերում հնարավոր է կարկուտ։ Առանձին վայրերում հնարավոր է կարկուտ, վարկյանում 2-ից 7, ամպրոպի ժամանակ 20-ից 25 մետր ուժգնությամբ հարավարևմտյան քամի։ Օդի ջերմաստիճանը գիշերը 10-ից 14, ցերեկը 20-ից 25 աստիճան տաքություն։